Բայց մեր հիները հեղնարի չի կարա ինձ մասը։ Հաստա։ Որ գաթայի բաղադրատոմս եմ դնում, ասեմ տատ մի հատ կասես գրամներս։ Ու ի՞նչ գրամ, գրի մի երկու բաժակ ասես։ Դու ավոկադո չեք օգտագործում։ Ուտում անոր։ Նոր բան որ փորձել եմ, դա հաց թխելն է։ Բայց միշտ այդ կադրի հետևում մնում է շատ թափած խոհանոց։ Ու մեր շատ հետաքրքիր է թե ռայա տատին ի՞նչ հետաքրքրություններ ուներ։ Ես մի հատ գախնիկ ասեմ, ուռնիկ կա կախած ու տատիկը ամեն օր կախվում է։ Մենք մի հատ անձնական հարց ունենք։ Այ մարդ, մխոխան ինչ է, մխոխան ինչ պահում, մխոխան պենչ։ Ես 26 եմ։ Հա, այ իսկական ժամանակն է, էլ չշացնես։ Այ ինչ է կարող պիտի ռայա տատից սովորեմ, մյուս տատիները կամ պոտենցիալ տատիները։ Լեղնարը որ դասից գար ասեր, վայ, տատի, հացի հոտու ներքևից եմ զգացել։ Սուշի փորձել է տատիկը, թե ծեր քաղաքումը բրելի չի։ Ձեր քաղաք խիտ քաղաք է, օթել չկա որ շնչես։ Ողջույն եւ բարեկալուստ նաեւ ոդքասթ։ Մենք սկսում ենք դեկտեմբերյան նախատոնական եւ անսահմանջեր ոդքասթների շարքը։ Շատերիդ եք հարցնում՝ «Բա ուր էր ձեր ոդքասթը այն շաբաթ, ուր էր Սուրճան, ուր էր»։ Ովքեր չգիտեն, ասեմ, որ Սուրոն մեր ամեն ինչի գծով պատասխանատուն է, այն որակը, որ տեսնում եք իր ձեռքի ու շնորհքի աշխատանքն է։ Հայկ, Սուրոն մոտդ գովազդ էր վերցրել։ Լավ, չշեղվենք։ Սուրենը վերադարձավ Ավստրալիայից, իսկ Գորիսից հատուկ հյուրախաղերով մեր մոտ է ժամանել մեր հյուրը եւ իր թորը։ Համոզված եմ անսահման անուշահոտ համով, հոտով, ջիգարով ոդքասթ ենք ունենալու, որ դուք էլ հետ չմնաք, ի՞նչ եք անում։ Վերցնում եք հեռախոսը, մուտք եք գործում մեր ամենահամով գործընկերոջ Ջանդեքսիցի հավելված եւ իրականացնում պատվերներ։ Իմիջայլոստոններին ընդառաջ կամ բազմաթիվ մեծ ձեղճեր, անվճար առաքումներ ու դե չենք մոռանում մեր պրոմոկոդի մասին։ Եթե նոր օգտատեր եք, 6000 դրամից սկսած, առաջին ձեր 3 պատվերների դեպքում, օգտագործելով մեր նաեւ 23 պրոմոկոդը կստանաք 2000 դրամի սեղջ։ Կրկնում եմ, նաեւ 23։ Ու յուրաքանչյուր պատվերի համար։ Այնպես որ Ջանդեքսիցի հետ պատրաստվել ամանորին ավելի հեշտ է ստացվում։ Ընտրյալ հատիկ բաղադրատոմսերի գաղտնիկ ռայա տատիկ։ Կերակուրները պատրաստում նա պես-պես, խմորանում հունց, դիմավորեք հեղնար շալունց։ Ուի բարև ձեզ, չեք կարա պատկերացնեք ինչքան ուրախ ենք մենք ու ինչքան ենք սպասել, որ ձեր հետ ունենանք ոդքասթ, որովհետև սենց ամեն անգամ նայում ենք, ասում ենք, չէ, հաստատ մենք պետք է միասին զրուցենք։ Ռայա տատի ջան, կարելի է չէ՞ ձեզ սենց դիմել, որտեղ ես այնքան ենք տեսել, այնքան հարազատ եք բոլորիս համար, դուք որ մեր բոլորի տատին եք ու նաև շատ հայտնի։ Հիմա ուզում եմ ձեզ հարց տամ, լինում որ ձեզ փողոցում ճանաչեն, մոտիկանան, հա, ինչ-որ շատ պատմություններ կան, որ կարաք պատմեք։ Երևան, Գորիս, որտեղ որ քնեմ, շտեղել որ քնում եմ, վայ, ես են ռայա տատին, չի ես են ռայա տատին, չասեմ հաջանիդ մտա, անցյալ օրը մի հատ աղջիկ էր հարցնում, ռայա տատի ջան, դու կարող ենք անկում ինչ որ մտկովը տանցելա, որ պիտի հայտնի աստղ դառնաս։ Ասեմ ջանիդ մատա, ես որտեղից իմանայի, որ ինձ հեղնա թորնիկ կունենայի, ինքներինց աստղ կդարձներ։ Իսկ դու օգտվում ես քո աստղ լինելուց, որ Գորիսում ճանաչում են, չգիտեմ, հերթդ առաջ գցես կամ ինչ որ բաներ անես։ Այո, հա, հերթ կանո, մենք ամանիշկա։ Հա, հերթ կանո, հերթ սարաճի։ Անցյալ տարին քրոջսարսը Մոսկվայից եկան, հայ աղջիկներին խանութում աշխատում են։ Ինձ համար ընդաղան 2 կիլո շոկոլադ թեյն ուղարկել։ Թե ասմատանում ես տամ ռայա տատիկին եւ նկարում ես, որ իմանակ տվել ես։ Հետո զանգեցի իրենց հետ, խոսացի, ասի, հա, ապրեք, շնորհակալություն, որ տատիկներին այդքան հարգում եք։ Վախ, իսկ հեղնար դու ո՞նց մտածեցիր, որ սկսես բլոգ ու ո՞նց տատիկին ներգրավեցիր քո բլոգը։ Ես ասեմ, տատիկեի դերել, Ատիկը նկարահանելու ցինք որ նկարահանես, քիչեց եւ այդտեղից էլ սկսեց։ Խաչուլի նոր էր ծնվել նախ։ Հա։ Ողջունում եմ ձեզ, շատ շատ ուրախ եմ, որ ստեղ եմ վերջապես։ Խաչուլի նոր էր ծնվել, ես գնացել էի Գորիս, մի քիչ տենց հանգստանայի, ինձ օգնեին պահեն, մեկ էլ տատիկ ինչ որ բաներ սարքում, այդ ժամանակ ես գիտեի իմ բլոգը շատ մեծ է, բայց ես երևի 10000 հետևորդ ունեի այդ ժամանակ։ Ասացի՝ տա, տարի նկարեմ, ինձ հավեսով էս պատրաստում ու նկարեցինք, դրեցինք, ես արձագանքները որ տեսա, ասի մի ոպե։ Մի հատ էլ նկարեք, այս մի ամիս Գորիսում է, մի ամսում իմ բլոգը այնքան աճեց,
Եվ սենց նոր մարդիկ ավելացան, ասացի, «Սյո, տատիկին պետք է ներգրավեն մարդիկ սիրում են»։ Ապրեն, ապրեն, բոլոր տատիկներին ունթունում են, հարգում են, որոշ տեղեր տեղ են տալիս։ Բայ ապրեք, դուք որ ես քնջիկյան էլ ովն է։ Շատ դեր չկար, հա, տենց տատիկներին ցույց տալ, կարելի ասել չկար, տատիկների հետ բաղադրատոմ ստեղադրել, ու հասկացա, որ մարդիկ դրա կարիք ունեն, ու տատիկը ինչ-որ սենց հավաքական կերպար է, լավ, բարի տատիկի, մարդիկ իրանց մեջ իր տատիկին էին տեսնում, տատիկի մեջ տատիկներին էին տեսնում, ինձ սիրեցին։ Անցյալ օրը մի հատ ճաշ էին քեփել Էրնարեստանը, թուրաճաշ, որ թորենի մեջ միշտ քիչում էինք մեր գյուղումը, այն թուրաճաշը ասի դեր հելա ստեղ ինքան լավ չի եպել, տանը պիտի դենդենինի, այդ դենդենիլ բարի համար գրել են, վայ ասմա երկար ժամանակա, որ մեր թիմ բարբարը չէի լսել, որ լսեցի ուրախացա։ Իսկ ինչ հանշանակում։ Հատիկ-հատիկ, որ հալի, որ ջրիկ չէ լինի, հատիկ-հատիկ, թե ասմա հալա էտա, որ լսում են, որ դենդենինի, էտ մեր հիմ մորասված բարնը։ Բայց Հայկա հարցրեց, ոնց եմ ես բլոգը բացել, այդ Հովոյի իմ ամուսնու, ովքեր չգիտեն, Հովոյի իդեան էր, որովհետև ես այդպես Հովոյի համար ինչ-որ հավես առողջարար աղցաններ, ուտելիքներ էի պատրաստում, այդ ժամանակ դեռ նշանված էինք, ասեց, կլինի մի հատ էջ բացես, դեռ այդպես բլոգ, որպես այդպեսին չէինք էլ դիտարկում, էջ բացես, իմ պարապողներին այդ լինքերը ուղարկեմ այդ աղցանների, ուտելիքների, որ ինքն էլ այդպես առանձին բաղադրատոմսերը բան չանի։ Երբ որ 3 տարի առաջ մենք սկսել ենք, հենց ինքը ուղարկում է։ Ահա, ահա, հատուկ ինքը տալիս էր, ինչ պատրաստեի, իհարկե մի քիչ հիմա ավելի մեծացել է լսարանը ու շատ չի գերակշռում, իհարկե էլի պահում եմ առողջարար բաղադրատոմսերը, բայց այդ ժամանակ հենց նպատակը դա եղել, այդ ես ասում եմ 5 տարի առաջ։ Ու հետո քիչ-քիչ արդեն ես քեզ երևի 5 տարի ուրեմն հետևում եմ, որտեվ ես հիշում եմ քո էջը շատ փոքր էր, երբ որ հա կլինի սկսեցի հետևել, ու շատ բաներ եմ ես էլ սարքել քո էջից այն ժամանակ, այդ առողջապահական։ Հա, ես ու մեն շատ, թե բուսակերների համար շատ ու պեսներին։ Մամա դե քաղցեր բաները, որ անգամ ինձ հարցնում էին, ասում էին դուք բուսակերեք, որտեղ մի շրջան չգիտեմ ինչի, եւ ես հղի էի, անթատու չի ուզում ինձ սուտեի, մտածում են ես արդեն բուսակեր եմ, բայց չէ, ուղղակի փորձում եմ բոլորի համար հետաքրքիր բաղադրատոմսեր լինել։ Ու ստացվում է։ Շատ լավ։ Մենք անընդհատ հեղնարի էջում տեսնում ենք տարբեր համով բաղադրատոմսեր, ու մենք համոզված ենք, որ լիքը բաներ ձեզանից է սովորել, բայց մեր մոտ հարց կա, թե դուք ումից եք սովորել։ Ես իմ մամայից եմ սովորել։ Ահա։ Որ մեր հարազատների սպանից ինչ որ հարսանիք է եղել կամ ինչ որ մերել է եղել, մամաս գնացել է, պատրաստել է, ես էլ իրեն օգնել եմ, հա, այդպես սովորել։ Բոլոր բաղադրատոմսերը։ Իսկ այն որ բան որ դուք եք հորինել։ Հեղնար ինձանից ավելի լավ կսարքի այդ նորերը, բայց մեր հիները հեղնարի չկար այս նման։ Հաստատ։ Ու ասեմ ամենագլխավոր բանը, որ ես ասում տատ, թե ես սող չեմ սիրում, ովքեր չգիտեն, այնտենց առանձին սողով բաներ չեմ սիրում, ասեմ տատ, խնդրում եմ սող չանես, հետո նայեմ թաքուն այդ սողալես, որ կամ տատիկը սիրում է շատ յուղով այդ սարքի, ես ինքուսանող ա եղել, որ եկել եմ իրենց համար ճաշպան պատրաստել, երեք հատ թորերս իրեն քույրիկը ինքը Երևան։ Հա, հա։ 3-4 ամսով եկել եմ մնացել, թորերի սպահել, որ սովորեն իրեն։ Այդ իրենց համար ճաշի պատրաստում, հաց էի թխում ստեղ։ Այդ ժամանակ չեմ մտածել բլոգ բացեմ, թե չէ պատկերացնում 10 տարի առաջ։ Սովորում էր, այն ժամանակ ինքը սովորում էր։ Իսկ ձեր մաման Գորիսից ա եղել, թե։ Լայ գյուղից, դեր գյուղից։ Հա, իսկ բաղադրատոմսերը դուք հիշել եք Իրանից, թե դրել եք ինչ-որ տեղ։ Բաղադրատոմսը ու բաղադրատոմսի նայում։ Քեշի փիմեն, շատ են, շատ եմ լսնում, քիչ են, քիչ եմ լսնում, շուրում չեմ ածում մեջը։ Այդ մեր խնդիրն է։ Նայած, շատի համար շատ եմ եփում, փոքրի համար էլ, որ քիչ մարդանին քիչ եմ լսնում։ Որ գաթայի բաղադրատոմսը դնում, ասեմ տատ, մի հատ կասես գրեմ ներս, ու ի՞նչ գրեմ, գրի մի երկու բաժակ, ասեմ տատ, են չեն կարաս այդ նույն գրամներով գրեմ, հանկարծ խալ բան չանեմ, որովհետև իմ տատիկ օրինակ տենց մի հատ գիրք ունի, որ բաղադրատոմսերը չէ, ուղղակի նիկեպաները չեմ գիրում, չէ, լա աշկի չափավ 10 օկեն 10 օկա համար եմ պատրաստում, եթե 4 օկեն 4 օկա համար եմ պատրաստում, բա ամեն ճաշի մեջ տարբեր բաներ ա գնում, այդ ամեն ինչը հիշում եք, հա, բայց ի՞նչ եմ ան հիշում, վաու, ինձ տարեկան իսպանի մտսակյա մի մատամտիշ, բայց ինձ բանաստեղծությունները հիշում դպրոցից տատիկը, որ ես
երեք ուտելիքս չեմ հիշում։ Հիմա կարծենք էս ինչ համով կոկտեյլներ եք խմում։ Ասեմ, մենք ունենք նոր գործընկեր, Samus Trade Group-ը, որը Ամերիկայից ներգրում է շատ հայտնի ռեալ քաղցրոշարակները, որը կարող եք օգտագործել բազմաթիվ տարբերակներով, հատկապես ստոներին, նրբաբլիթների, փանկեյքերի, անգամ կոկտեյլների մեջ, բացի դրանից մնացածը թողնում ենք ձեր երևակայությանը, որտեղ համերը բազմաթիվ են։ Տատի, դու շատ լավ օրինակ ես, ոնց կարա մարդ լինի այդքան էներգիայով, աշխուժ, ուզում եմ հարցնեմ, էլի հեղնարից։ Այ ինչեր կարող պիտի ռայա տատի սովորեմ յուս տատիները կամ պոտենցիալ տատիները։ Մենք չգիտեմ որ մեկը սովորենք, որովհետև տատիկը այնքան նվիրված է, չգիտեմ քանի ծորուն է, բոլոր ծորներին ամենուր ինքը զանգում է, հարցնում է ոնց են, ով ջերմեց, ով ատամ հանեց, հա պիտի երևի լինի, չգիտեմ, այդ երևի սովորելով չի, այդ պիտի ներքուս նախ բոլորն են տենց եղել իր տարիքի տատիկները, հիմա տենց են, մենք երևի չենք լինի տենց, չգիտեմ։ Չէ, մենք որ ասեմ, լավ օրինակ է, հատիկը մրտանն է մրալ, ոչխար է մորթել, է կճախաշրալ ատամ հատիկները։ Ես այսքան էներգիա չունեմ, բայց ինձ թվում է զուտ պիտի այդ ամենագլխավոր բանը այդ սերն է, եթե շատ-շատ սիրես այն ընտանիքը, այդ նվիրվածությունը, եթե լինի, երևի մի քիչ տատիկի նման կլինենք։ Կփորձենք, կփորձենք։ Հա, իսկ դուք շատ էներգիայով լի եք, դրա համար ի՞նչ եք անում, առողջ ապրելակերպ եք վարում, չգիտեմ։ Ես շատ չրչարում եմ, աղջիկները եկել էին իրեն մամա, մյուս աղջիկս եկել էին ձոքնելու, հիմա երեկո են եկել են իրենք, վայ մամա մռա, պարտում եմ, ես հարագարակ շարժում եմ, ասում եմ ոնց որ այսօրվա են գործը ինքը չարածինի, մենք հեսեկո տորում ենք ինքն էլ ինձ պտտում է։ Բայց ի՞նչ եք անում դրա համար, կամ երիտասարդ տարիքում շատ ակտիվ եք եղել, սպորտով զբաղվել եք։ Երիտասարդ ժամանակից էլ սկսած շատ աշխատել, աշխատանքը մարդու համար առողջություն։ Ես մի հատ գաղտնիք ասեմ, տատի գյուղի տանը տատիկի տուրնիկ կա կախած ու տատիկը ամեն օր կախվում է։ Ես տեսել եմ, որ եմ կախվում։ Դե դրա համար է ուժը։ Եթե մեր ոդքասթը նայում է իմ արմիկ տատին, տատ ջան, ինչ պետք է կարողանաս ջիմե գաս, հովոն ծրագիրը դա կմարզվի։ Մի առավոտ շուտ կախվել եմ, մեր հարևան տղան քյաթա թարա է, տատիկը հինե կախած։ Դու բոլոր բաղադրատոմսերը որ սարքում ես, ուզում եմ իմանալ, փորձաշրջան կա, որ դու միած սարքում ես հասկանաս լավ ստացվես թե չէ, թե նավսյակի միշտ նկարում ես, եթե լավ ստացվես փոստում ես։ Չէ, ես մետ գաղտնիք ասեմ, այդ բաղադրատոմսը ինչ որ մեկը անպայման փորձում է բացի ինձանից, եթե այդ ուտեստը ինչ որ միած այսպես փոքր թերություն է ունենում համի մեջ, ես էլ չեմ փոստում, այդ վիդեոն չի լինում, շատ հազվադեպ է լինում տենց, բայց անպայման վիդեոն տարբեր մարդիկ պետք է փորձեն, որ հաստատեն, որ դա իրոք լավն է, որտեղ իմ համար շատ կարևոր է, որ մարդիկ պրոդուկտները չփչացնեն։ Ես ուղղակի չեմ դնում բաղադրատոմսը, դե լավ, սիրուն է, դնեմ, բայց այդ մարդիկ գումար են ծախսում, ուտելիք են առնում, շատ անընդունելի կլինի, որ չհավանեն։ Իհարկե կարող է ուտեստ կամ մի քիչ sense նորությունը, այդ համադրությունը մարդիկ մտածեն, դե լավ, ոնց կարող է օրինակ համեղ լինի տանձիկ ու պրոշուտոյի համադրությունը, բայց այդ իմ համար իրոք շատ համեղ է, այդ ընդունված է ռեստորաններում։ Միգուցե մարդիկ դա չհավանեն, ինչ որ մարդիկ, բայց ընդհանուր բաղադրատոմսը անպայման պետք է փորձված լինի ու համեղ։ Ոյ բրավո, անկեղծ ես մի քանի անգամ որ փորձել եմ իմ էջում նկարեմ ինչ որ տենց բաղադրատոմսեր, մենակ նկարել եմ նենց բաներ, որ սենց մի 1000 անգամ սարքել եմ, բայց նոր բանը տենց որ փորձարկեմ, չլինի, մի հատ չլինի, էլ չեմ սարքի։ Իմ մոտ սենց բան կա, ես այդ չգիտեմ, էջում երևի իմ էջում էլ չեմ կիսվել, եթե ես բաղադրատոմս եմ նկարում, ես պիտի լավ տրամադրություն ունենամ, ես պիտի այդ օրը ինձ չխանգարեն, այլ բան չպլանավորեմ, ես պիտի շատ սիրեմ այդ բաղադրատոմսը, որ մոնտաժելուց հաճույք ստանամ ու ցենց ոգևորված մոնտաժեմ։ Եթե այդ ընդ ուտեստը որ ցենց ինքը իրանից ցենց սովորական հասարակ ես հաճույք չեմ ստանում դա պատրաստելուց ու մոնտաժելուց, ես այդ չեմ նկարում ուղղակի։ Կան ուտեստներ, որ ասում են, դե լավ, ինչի՞ չեք նկարում, օրինակ ես ինչ բաղադրատոմս, բայց դա պիտի ինձ համար ինչ-որ ցենց հաճույք լինի այդ պրոցեսը, որ ես հավեսով նկարեմ։ Ուզում ճուգեմ անթիվ են այդ բաղադրատոմսերը, որովհետև քանի տարի է նկարում ես, էլ ստեղծագործ։ Դե բաղադրատոմսը դա չի լինում, ուղղակի մարդիկ չեն սիրի այդ կհոգնեն, անգամ են հայնի բաղադրատոմս, ինչ որ մի հատ փոփոխություն քո ձեռագիրը մցնում ես ու ինձ թվում է դեռ մի 20 տարի կդնեմ։ Մենք սպասում ենք, մենք հետևում ենք, օգտվում ենք,
Շնորհակալություն։ Ռայա տատի, դուք ասացիք, որ հեղնարը հայկական ուտելիքները ձեզանից լավ չի պատրաստում, թե ձեր իմացածները։ Ասի, ես դոլմա իմի պիտ։ Իմի պես դոլմաս բոլորն էլ որ մեկ որ համտեսում ասում է, վայ որ Ռայա տատին էի փելք ուտենք, թե շատ համով ալինում, քանի որ ամեն պեն տեղին անում են։ Կա ինչն է, որ հեղնար ավելի համով է ձեզնից պատրաստում։ Դե հիմիկ վապյաները լոխինքը ավելի համով է պատրաստում։ Դուք ավոկադո չեք օգտագործում։ Ուտում անոր, ես էս մի շապատ առաջ, ուրեմն մի անգամ ասեցի տատ կփորձես ավոկադոն, բա չէ դուրս չեկա, ով էս մի շապատ կա, տատեն կանաչ է, որ շատ-շատ հավանեց, այսինքն բաներ կա, որ արդեն քիչ-քիչ ինքը որ մի քանի անգամ փորձում է։ Կա նոր բաղադրատոմս ավոկադոյով հայկական դոլմա։ Շուտով Ռայա տատի ես։ Իմի պես դոլմաս բոլորն էլ հավանում են։ Կսենք հապողություններ անել։ Այո։ Բայց հեղնարի պատրաստացները այդ նոր բաները հավանում եք, չէ։ Այսինքն պյանկա որ հավանում եմ, պյանկա որ իզ դուր չկե։ Այդ տանձովը չի փորձել։ Ինչքան ասեցի տատ կփորձես, մի հատ դնեմ, չէ։ Ձկու պեն եմ պատրաստում, բայց ես նա չեմ սիրում։ Սաղմունը հում չի սիրում։ Սուշի, սուշի փորձելա տատիկը, թե փորձել է, բայց այդ որ մի քիչ հումա ինքը չի սիրում, իմ տատիկը չի սիրում։ Չի դեռ փորձին չնեղացնելու համար, բայց տատիկը ճիշտն է ասում, հիմա վերջերս սկսել եմ նաև ուտելիքների սկզբում տատիկի կարծիքը, մտածում են այդ ուղակի բեմադրված է, բայց իրոք տատիկը ճիշտն է ասում, եթե չի հավանում, այդ չի լինի։ Իրենց են սիրում, լի իրենց էփազն են սիրում։ Ես օրինակ սիրում եմ այն մեր հին հայկական ուտելիքները, բայց ես որ պատրաստում եմ այդքան համը նույնը չի լինում, ոնց որ տատիկինս, դրա համար այդ փորձում եմ նորերը պատրաստեմ, բայց ամեն անգամ տատիկի մոտ գնալուց նույն ձևան է, մեկան իրանը համով է։ Երբ որ նույն կարակ օրինակ քսի հացի վրա տատին տաուտես, դու մանկություն կհիշես, նույնը անես, չես կարողանում, էլի շատ տարքիր այդ ասոցիացիաները։ Օրինակ հայկական այդ խաշիլ, ինչ կա տատ, օրինակ երբեք ես դա չեմ փորձել, դանում եմ խաշիլն անում, բայց տատիկին ու մի քիչ ուրիշ է, ինքը ինքան sense հովեսով պատրաստական շատ եմ սիրում, լի դպեջում ունեմ խաշիլ բաղադրատոմս։ Ես հիմա նոր բան որ փորձել եմ, դա հաց թխելն է, որտեղ միշտ մեծացել եմ տատիկս հաց հաց խել, հիմա չնայած հացը շատ ամենտեղ կա, հասանելի է, բայց անընդհատ կյանալի առիթա որ տատիկիս զանգեմ, ասեմ տատ, բայց մի բանը ոնց անեմ եւ այլն, ու տենց իրական բոլորիդ խորտ գտամ, որ եթե անգամ ձեր տատիկներից առանձին եք ապրում, սենց բաները միշտ փորձեք ձեր տատիկի բաղադրատոմսով սարքեք, իրան հարցնեք, որտեղ այդ կապը շատ ջերմություն է տալիս ու մտերմություն։ Դա թերապևտիկա չէ, դա հանգստանում ես, ինչ որ հոցնեք, ես հաց չեմ խել երբեք, երևի ջերոց էս հարմար չէր, կամ այդ պատճառ էր, որ ես չսկսեի, բայց թե խմորով հացը ինձ թվում է կախվածության մեջ է գցում, իրենք ամբարման ժամանակին հաց թխալ եմ իրենք եկալ են կերալ, հեղնարը որ դասից գար ասեր, վայ տատի հացի հոտու ներքևից եմ զգացել։ Միշտ այնպես է, չէ՞, եթե դու շքամուտքով բարձրանում ես, Անուշ հոտ էր գալիս, մեր Երանի մեր տնից լինի, Երանի մաման սարկած լինի ու չգիտեր էլի, լոտոյա շահեցի թե չէ։ Իսկ լավ աշ թխել եք։ Երկու մեշոկալիրը եւ ունցել եմ եւ ուրի երկու հոգի գրտնակելա ես թխել եմ։ Մի 10 ընտանիքի հաց էր, տենց բոլորի բաժանում էր տատիկը, եթե ես փոքր էի հիշում այն ժամանակ։ Մենք էլ գնում էինք, այդ բաներն էինք գրում էինք, որ տատիկին օգնենք, շատ ուտելի էինք։ Մասվայ թորերս էլ իրենք էլ գրում էին։ Տատի քանի թոր ունես։ 10։ 10 թոր, քանի ծոր։ 12։ 12, քանի երեխա։ 4։ Հա։ Ռեկորդակի տատի։ Գնում եք 30 տարեկանում ամուսնանում, 31 տարեկանում ես խոխային բիրել։ Ահա։ Դե էտա տանը փակալու։ Դե հիմա գնում եք 30 խվերի ճինումն էլ ասմա խոխեր կտն սավայն գի։ Ահա։ Խոխեր կը։ Հիմա դու չես կարա այդքան ուշ վեր ամուսնանում ես, խորցդ բարու ուտես։ Բայց ես իմ խորցդ բարու ուտում եմ։ Քան որ 30 տարեկան բոլորը ծնված են։ Եվ նա ինչքան է ուշացնում, քեզ մնաց ընդամենը 4 տարի եւ 4 երեխա։ Ես 26 եմ։ Հա։ Այ իսկական ժամանակն է, էլ ուշացնես։ Դուք հաջորդ եթերում հղի ես։ Ես չուշացնեմ, որ զուգընկեր ունենամ միգուցե։ Տատինս են։ Ադե ընկերը ասեմ, 5 տարի հիմա խոսում են իրար հետ, ասում է պիտի ծանոթանան հետո։ Թե տղան, թե աղջիկը,
իրենց են գախնի բնավորություն ու ծածկ են պահում։ Կարող ապտայի հետ նապրես հիկ տարուց հետո կլխենք ես, որ ես տղան ես բնավորության տերել էլ, ես խամուսնացա, բայց չէ, ձեր ժամանակներով միանգամից ճակատագիրը թեթդ գեկե։ Իսկ ձեր ժամանակներով միանգամից դուք ասում եք ինչ ձև է, իրարից բան չեք ཐակցնում։ Այդ մեր ժամանակներում աղջիկը տղան շտեղեն իր ուր տեսալ, նամակագրություն ալել, նամակը կերյալ ենք տուալ միջնորդի, միջնորդ տալա տուալ տղեն տղենան այլ միջնորդ ու նամակը կերյալ է պիրյալ է իզտուալ։ Դուք չեք տեսել ձեր։ Չէ, տեսալ ենք, տեսալ ենք, բայց դե փողոցով քնյալու ժամանակ ենք տեսալ, ել հանդիպել չենք։ Ո՞նց եք իմացել, որ ինքն է։ Անդե իմ պատրոնա եկալ ինձ հավանկացան։ Գիտեք ինչ լավ ամուսին է, պապիկս նենց լավ ամուսին էր։ Դու գոհ եք եղել։ Գոհ եմ իլյար, բայց դեմ պես սխալվալ եմ, իրեն որ թաղալըմ, նա թղելի մարդ չիլյալ, պետեր տինի կրիշումը պհի։ Շատ շատ լավ է, շատ շատ լավ է, մենք է պապին ուշացին։ Բայ տատի, շատ շատ լավն ես։ Չի եմ ես թեման խենք փոխում, բայց կվերադառնանք էլի, թոր ծոր ամուսնանալ եւ այլը մեր ժամանակներ, ձեր ժամանակներ։ Հեղնար, քո ամուսինը համատեղության կարգով իմ մարզիչը, շատ շնորհակալ երախտապարտ եմ ես, որ մենք կադրում չենք երևում, որ ես ավելի մեծ եմ քան կադրի մյուս անդամները։ Ունի հստակ սննդակարգ, դու հետևում ես իր սննդակարգին, իր համար պատրաստում ես, մի հարց, եւ երկրորդ հարցը, որ այդքան համով սարքում ես, ով ուտում, ով այդ հաջողակորդը ուտում հովում, հա կուտի նայք, նենց չի, որ ես այնքան շատ հաճախակ եմ էջի համար բաղադրատոմս նկարում, որ ասենց հավաքվում է, այդ ուրեհով շատ ուրախ կլիներ։ Հիմա երբ որ երկու երեխա ես ունենում, ունենում ես բլոգ ու շատ չարաճճի բալիկներ, այս դեպքում բալիկ, շատ դժվար է այդ հովոյի սնդակարգը անդադար պատրաստել, ես հովոյի համար ամենուր ցավոք հիմա չեմ հասցնում այդ իր ամբողջ բոքսը պատրաստել, բայց եթե ես ուտելիք եմ պատրաստում էջում, այդ ուտում ենք, որովհետև այնքան շատ չեմ պատրաստում, որ չանա հակամ ինչ պատասխան լինի։ Մենակ կան բաղադրատոմսեր, որ օրինակ, չգիտեմ, անորոշ խմորեղեններ, դրանք հիմնականում այն ժամանակ եմ նկարել, երբ որ ես Գորիսում եմ եղել, այդ մեզ չի հասել, ես ինձ կրեմային ուտելիքներ շատ չեմ սիրում, խմորեղեններ։ Հա։ Դատի հովային հավանում ես։ Լավ տղայ է։ Ուրախ ես։ Ինքին շատ հարգում է։ Դու էլ իրան։ Հա։ Ու շատ ինձ հարցում են, ասում են հովոյի տատիկն է, չեն հասկանում այն իմ տատիկն է, թե հովոյի տատիկն է։ Որն ասում է իմ տատիկ է։ Բոլորիս, ասեմ բոլորիս, ով նայում այնքան տենց ժերմություն ու սերկա, դու մեր բոլորի տատին ես։ Քանի որ հովը ստեղ չի, բայց սպորտսմեն մենք ունենք այստեղ, Հայկը։ Տատին։ Հայկ, դու էլ քո մաման էլ շատ համով սարքում, բա օրինակ տենց որ խմորեղեններ բաներ է սարքում, դու ո՞նց կարողանում ես չուտել։ Բայց ինձ այնքան վատ են մեծացրել, մեր տանը միշտ գազոջախում, գազոջախ թե դուխովկան հայերենից է։ Գազոջախ, հա։ Կներեք, օտարամոլ բառաչով դերուսեք։ Գազոջախ, հա։ Դուխովկան։ Այդ դուխովկեն, այտենց դուխովկի մեջ միշտ քաղցր կար, միշտ, ու մամաս տարբեր անընդհատ չեմ, Անժելա Դեվիս, այնտեղ ոյ ենք Անժելա Դեվիսը խմորեղենի։ Այո, ուսնե մեջում։ Ձեր տանը։ Հա, հա։ Ես ես վերջերս ժպիտն էի ֆիքսել, որ դու պատրաստել ես ինձ շատ երեկել, այո։ Բայց ապրես, շատ լավ էր, ու երկրորդը քո ձայնը, ցանկացած քո բաղադրատոմ, եթե դու անգամ սարքել չես, մեկա ձայնի համար ես լսում ես, նոսակի մոտ ասեմ։ Հա, բայց հիմա որ սարքում ա, կարողանում ես չուտել։ Չեմ կարողանում, որտեվ հիմա չեմ թողում էլ սարքի անգերտ, զուտիկը պատրաստի տարբերակ կա, կարելի է առնել ու մերոնք են արդեն սիրում։ Գիտես մեզ մոտ ոնց ա կներես, Հայկ, ոչ թե մենք դիետա ենք պահում, այլ մենք ուղղակի առողջ ենք սնվում, այսինքն այս չի, որ ինչ-որ խմորեղեն, վայ, մեռնում եմ խմորեղենի համար ուտեմ, մենք սովոր ենք, մենք առողջ ենք սնվում, եթե անգամ շաբաթվա մի օրը որոշենք ուտել, դա նորմալ ա, այնպես չի, որ մենք ինչ-որ սովամահ ենք լինում։ Շատերի մոտ տպավորությունը, որ մեր տանը քաղցր ընդհանրապես չի, փոխարինում ենք առողջ արար քաղցրով, կամ եթե կա ինչ-որ խմորեղեն, օքեյ, ուտում ենք դրանից ինչ-որ մեղք չեն գործում, այ կարևորը հասնել ենք էտի, որ դու այնքան առողջ սնվես, որ դրանից չլարվես, դա Ո՞վ ինքան սիրում միտք ես ասում, որտեղ հիմա անդադ մեսիջ ա գնում, չգիտեմ, սուպերֆուդ, որ սրանք են կարևոր բաղադրիչներ, կամ որ դու պետք է մենակ, չգիտեմ, բրոկոլի ուտես, կամ ասենց առաջնային մթերքներ կան, որ դու ամեն մի հատ քաղցր ուտելուց, թեկուզ նաև երբ որ զբաղվում ես սպորտով, այնքան մեղքի զգացում ես ունենում, քեզ թվում ասենց աշխարհի վատ քայլ արեցի։ Ասեմ խնդիրը ինչու՞ նա, հիմա միգուցե կնեղացնեմ որոշ սննդաբանների կամ չգիտեմ մարդկանց, ովքեր բլոգ են վարում, ով մի քանի կիլոգրամ նիհարում ա, որոշում ա, որ ինքը այդ իր այդ նիհարած մեթոդով պիտի մարդկանց
ու մարդիկ ասում են դե լավ X մարդը մենակ հնդկաձավար ուտելով մի հարելով մենք էլ ուրեմն տենց պետք անենք, բայց այդ ճիշտ չի, պետք է ասնվել բալանսավորված, որ այդ դառնա ապրելակերպ, ոչ թե ինչ-որ կետո դիետապահել կամ եթե դա ցուցված չի բժշկական տեսակունից, որտեվ կան սննդակարգեր, որոնք ինչ-որ հիվանդության համար ցուցված են։ Ու հիմա ես շատ հաճույքով իմ մաման ըստ հովոյի սննդակարգի ես ունեմ պատրաստում ա ուղարկում ասենց հաճույքով ուտում ա։ Հա, այդ օրմով Հայկի բախտը բերելա։ Հայկի մաման ամեն օր պատրաստում ա Հայկի համար ուտելիք, որ հովոն գրելա հատուկ, ուղարկում ա, Հայկը մենակ ապրում է, լի, որ Հայկը ուտի։ Տես տատի ջան, դու եկել ես Գորիսից, իմ մամա մնացել ա քանաքերում, բայց միչև հիմա սարկում ա։ Հայկը առանձին է ապրում, տատ։ Այո։ Ու քայ սննդաբաներից էինք խոսում, այնքան ասենց սրտիցս բան ասեցիր, որ կուզեի դրանը մի հատ անդրադառնայինք, որ ամեն մեկը սննդաբան չի կարող լինել, դա առանձին մասնագիտություն է, ու եթե հետևում ենք, հետևենք հենց մասնագետներին, ովքեր ունեն կրթություն, ովքեր որ կարևորում են բազմազան սնունդը, առողջ սննդի հետ հարաբերեցի մեջը։ Սերվային վիճակները, որ սա վատն է, սա լավն է, եւ այլն, ապրես եւ։ Հա, բայց այդ ովքեր խրախուսում են սպորտը, որովհետեւ հիմա կան սննդաբաններ, ասում են, չէ, դիետապահեք, կնի հարեք, բայց ախր սպորտն էլ է պետք, այդ պետք է լինի զուգահեռ, որ մարդը առողջ ապրելակերպ վարի ու դրա ինչ-որ մեկի բացակայությունը իր օրգանիզմը ստրեսի մեջ չընկնի։ Միանշանակ։ Շատ լավ հատված է, շատ լավ։ Վերադառնալով առանձին կհանդիպենք այս թեմա։ Վերադառնալով քո բլոգին։ Ինչ զավեշտալի պատմություն կպատմես, մի բան, որ պատրաստելուց վառել ես, նկարելուց ջարդել ես, չգիտեմ, ես հետաքրքիր բաներ պատմի քո խոհանոցից։ Իմ առաջին բաղադրատոմսը, որ իմ հովայի հետ ինչ-որ կոլեգամն էի, Վաչեն հիմա երևի նայում է, ասաց, գիտես, թեյքի վրա մածուն է սկսում, նենց համով թեյքա լինում։ Ու ես դա նոր էի եջը բարում, նենց հովային ասեցի հով մյոտ, ահա որ սենց շատ, ահա որ դարձել, օքեյ։ Համով բաղադրատոմս եմ մտածել, ասել են, պատրաստել են, փորձենք այնքան վատներ այդ ուտելիք եղել, ես այդ վիդեոն նկարեցի, հետո ասում էլա, պահի, գոնե հիշեմ, որ այդ իմ ամենը չստացված վիդեոն էր, բայց միշտ այդ կադրի հետևում մնում է շատ թափած խոհանոց, շատ մեծ աշխատանք, որը մնում է կադրից դուրս, միշտ մտածում եմ այդ մի րոպեն շատ հեշտ արեք բաղադրատոմս, բայց ամենից շատ դժվար է, եթե դու ուզում ես շատ մաքուր լինի քո նկարահանած հարիլը վիդեոն, որ կողքից ոչ մի կադր չլինեն ավելորդ, հետևում 1-2-3 ժամվա մեծ գործ ամնում։ Դու ինքդ ես դնում կամերան, ամեն ինչ ինքնուրույն։ Մոնտաժելը, ամեն ինչը ես անում եմ ինքնուրույն։ Այդ երևի դժվար է, բայց ես մտածում եմ, որ ոչ մեկ ինձանից լավ չի իմանա, ինչ կադրն է սիրուն, ինչը թողնել, ինչը մարդկանց պետքա, որ ավելի սիրուն լինի։ Միգուցե ինչ որ մասնագետների հետ վստահեմ, ուզել ֆիզիկապես վիճակի չլինեմ, բայց այս պահին դեռ ամեն ինչ ես եմ անում։ Շատ լավ։ Նոր օգտատերեր չեք մոռացեք մեր նաև 23 պրոմոկոդի մասին։ 6000 դրամ եւ ավելի գնումներ կատարելու դեպքում առաջին 3 պատվերների համար ստացեք 2000 դրամի սեղջ։ Այնպես որ ձեզ բարյախոշակ։ Մենք ոնց որ երկու իրականություններ ունենք, էլի, ոնց որ երկու տարբեր սերունդներ են, ու մեզ շատ հետաքրքիր է, թե Ռայա տատին, երբ որ հեղնարի տարիքում էր, ինչ հետաքրքրություններ ուներ, ինչով էր սիրում զբաղվել։ Գորգեմ գործել։ Աշխատել եմ սովխոզում, իտի շատ չրչարվալ եմ, եմ մեր տնա մերզը ես եմ մշակել։ Իմ տարիքում 4 երեխա ուներ տատիկը։ Տատի համ երեխա էր պահում, համ գորգի էր գործում, համ հողներ մշակում։ Հա, ո՞նց ես հասցրել։ Այ, որ ուզում ես հասցնում ես, բայց դե հիմիկվանի չի կարամ։ Չեն կարում, չէ, հիմիկվաներ անկեղծ։ Մի հատ երեխա են ունենում, չեն կարում բան։ Հիմիկվա երիտասար, այ մարդ, մխոխանին չէ, մխոխանին պահում, մխոխան bench։ Հա, երկուսն էլ, 3-ն է, 4-ը գոնե մի քիչ զբաղվածություն է։ Տատի, քանի տարիների տարբերություն է եղել քո երեխաների մեջ։ 2, 4-ս, իր մաման առաջնը կսալալ։ 60 թիվին ծնվալա, 62 թիվին Մոսկվայի տղասա ծնվալ, 66 թիվին մյուս աղջիկսա ծնվալ, 72 թիվին էր փոքր տղասա ծնվալ։ Երկու տղաները 10 տարի տարբերություն, նույն օրն են ծնվել դուք։ Օ՜, ծախսը կրճատել եք ծնվել, շատ լավ, ապրոստատի։ Սկսեց մի մոսկ։ Հա, որ գնում եմ Մոսկվա, կերակորները որ իփիմ եմ, արամս որ կեմ ասմա, վայ, Ռայա, ինքն էլ ինձ Ռայա ասում, չեմ թողել մամա ասի, ասալում գյա հել աղջիկ եմ, խիզ մամա ասի, չեմ թողել մամա ասի, ասմա Ռայա, հենց որ ասմա մուտքը
դուրբացել եմ կերակուրի թոտը եկալ կնոջնել ասում ահ չէ իմ մամայիցս սովորի էլի ասում վայ մամ ինչ եփում եմ ասում չէ սա չի լինի մամայիս եփածը բայց այդ իրականում շատ ես էլ եմ հասկանում որ թե մաման էլա շատ համով սարք է ու ես ասես որ գնում ենք ինչ որ միտեղ փորձելու երեխքի մոր այսինչ համվա այսինչ համա ես ասես չէ որտեվ քո ռեցեպտորներ ինչ որ յուրահատուկ բան սովորել են դուրս ձև էս այդ այո քննդիրին ես ու հովոն ունենք օրինակ եթե ինչ որ հին իրենց որ միշտ կերել է այդ օրինակ լոբով ճաշը չէ ես լրիվ ուրիշ ձև եմ անում ասեմ տարածաշրջաններում էլ շատ տարբերվում են ուտելիքները հովոն ասում է սովորի քրիկիս մի հատ հարցրու այդ հենց ո՞նց են անում ուրիշ է մեր այդ ճաշը լոբով տատիկին էլ էր ասում ես կարծում եմ որ նախ տարածաշրջաններն են մի քիչ տարբեր երկու տարբեր քաղաքներում կարան տարբեր ձևով նույն ուտելիքը պատրաստեն դե համել նաև երևի մամայի ձեռքը լրիվ ուրիշ է Ադեմը ժամանակի ցենքան պատերազմից հետո ալյան երկրորդ համաշխարհայինից։ Դե երկիրը ահկատել է, ժողովուրդը ահկատեն ապրելու ցիլել, այդքան ուտելիք չի եղել, ծավար այդ հաճարի ծավարով են միշտ ճաշի փար բրին որտեղից։ Այս ժամանակներին մի օրի կարտոշկայը կարտան սովը զարալ, մի օրի պյուրե։ Չէ, մի օրի խրավալայ դիել ապա դուխոպկումը։ Մի օրի ավելուկայի փել, մի օրի մոսորթովայի փել մասուրից։ Որ պրտենք հոտենք, տենց ենք ապրալ, միս որտեղից է եղել են ժամանակների, իլեջ։ Իմ մանկության ուտելիքներից, որ ես հիշում եմ, մենք էլ շատ սիրում ենք մածունի։ Չէ, բայց տատի ենց ենք սովորել, տատից մենք մածունի մեջ հաց ենք փրթում ուղակի, մի քիչ ջուր ենք լցնում, ուտում ենք։ Ձեր հասկանում ես էլ իրենք ինչ են անչի միջով են անցել։ Մի օրի բրգանինի փելը դտումը ձեր։ Հա, դտումը իփելը քաղցրածալ մի քիչ գերալենք, ըտենց ենք ապրալ։ Մի օրի փիրպետայի փել, փիրպետն եք գերալ, որ ուրիշ պյան չիլալ ուտելի։ Ատենց եմ մտածալը։ Բայց դու քեզ այդ ժամանակ ուրախ ես, չէ՞։ Այսինքն ավելի առողջ է, քան մենք որ ինչ-որս իր վրա սարալացնում ենք։ Ուրախ է։ Դե հիմա գիտես ինչ, հայրս պատերազմում էր մնացած։ Ես էլ չէի հասկանում, որ մամաս է տանկ ուղում, մամաս է անում, բայց դե էլ ասեմ, այս ժամանակվա երախաները մորանցը ավելի շատ են սիրել, հարգալ, տաժմանքը գնահատալ, քան թե հիմա։ Տերտեր մի կողմ մամաները ինչ են տանջվում։ Ամեն տանջալից բանը որ հազի iPhone են բռնում ձեռը ցան։ Մամայա որ պիտի սիրեն, որ պիտի հարգեն, այդ սերը թարգանք չկա ինչ որ այն ժամանակի։ Հա, նույնն էլ մեծերի հանդեպ իրականում, երբ որ ես ու Հայկն էլ դեմենակ ենք ապրում, բայց մենք երկուսով էլ բլոգեր ենք, ու անընդհատ փորձում ենք ցույց տանք, որ չնայած մեր ընտանիքից առանձին ենք ապրում, բայց ինչքան կարևոր է ընտանիքի դերը քո կյանքում, քո տատիկը, իր սարքած ճաշերը, իր այդ ամեն ինչը, էլի որ փոխանցում։ Ես քո տատիկին շատ եմ սիրում, իր հիմա ավելի շատ է սկսել, չէ՞, այո, եղբորը տաճում շատ ակտիվ է։ Տատի եթե նայում ես, քեզ էլ են սիրում, եթե հանկարծ խտրական չվերաբերվես քեզ են սիրում արմիկ տատիկ։ Ամբողջիկները, չէ՞։ Ու իրոք է շատ կարևոր է, որ անկախ ամեն ինչից մենք առանձին անում ենք, բան, բայց այդ ընտանեկան ճերմությունը հաճախ։ Իհարկե, դուք էլ եք մտցնալու, մեծերին հարգեք, մեծերին սիրեք։ Հեղնար, ես հարց ունեմ, դուք ո՞նց հաստացվել, որ սենց ուժեղ կապ ունեք քո եւ տատիկի մեջ, այդ ո՞նց ա եղել, մանկությունից ա եղել։ Որտե՞ղ իրականում, չէ՞, այդ կապը մանկության ժամանակա, չէ՞, սովորաբար, հետո մեծանում ես, այդքան սուր արտահայտվա չի, բայց դերը բացառությունն է։ Մենք միշտ այդ նախ կապը մեր բարեկամների քույրիկների հետ էլի նույն ձևով շատ մեծ է, ու մենք միշտ ամառը գնում ենք յուղ տատիկի հետ մնում ենք։ Այդ կապը միշտ եղել է, երևի ծնողներս, մեր մամաներն են շատ այդ դրա մեջ մեծ դեր ունեն, որ մենք կապը երբեք չի ընդհատվում։ Հետո էլ դե միշտ անդադար տատիկը ստացել, որ ինձ ավելի շատ Երևան իր սպահելու ու տենց կապը ավելի ամիջական դառնալու։ Դե հա, ծնողի դերը շատ կապ ունի։ Բայց կարևորը նաև տատիկը, ինչքան ինքը տատիկից էլ է դա շատ մեծ բան կախված, որտեվ տատիկը այդ սերը տալիս է մեզ, կապ ինքը սառը տատիկ չի։ Բոլորը հարգում են սիրում են ինձ։ Բայց տատիկը ով կարա չհարգի սիրիան, ես տատի շատ լավն ես, է։ Ապրե, կապ, ապրե, ապրե։ Ու հիմա թեկուս քո շնորհիվ էլ էլի, որ դու կապը պահում ես նոյի խաչելի ու նաև տատիկի ու նաև ցույց հավատ ուղակի կարամ բացեմ նայեմ քո սթորիները ջերմությունը ուղակի փոխանցվում է ոնց է տատի ջան դու հա ուրախանում եք որ ռայա տատի նեկա ավան կոնտենտը գիտենք էլի ավելի հաճիկով ես նայեմ որտեղ ավելի շատ ա ջերմ ինձ հետ դամար
Այո, շատ լավ օրինական է, շատ։ Ես նենց էի ուրախանում, որ առաջին անգամ տատիկին ասացի՝ «Տատ, կգաս մեր տանը մնաս մի քիչ օգնես, այդ խաչուլը ծնվել էր»։ Ես վստահ եմ, որ տատիկը չի համաձայնի, որովհետև տատիկը միշտ ասում է, «Ես չեմ կարող խաղալ»։ Այն ժամանակ, որ ուսանող ենք, էլի մի կերպ էինք իրան բերում, որ եկավ նենց էի ուրախացել, հետո վախենում էին նորից հարցնել, բայց տատիկը համաձայնվեց, ընդ արդեն երկու ամիսա չենք թողում գնալ։ Ուրա։ Այ հենց այդ թեմայով ենք ուզում խոսենք, որ դուք ասել եք, որ փոքր ժամանակ ուզում եք ձգտում եք քաղաքում ապրել, բայց հիմա երբ որ մեծացել եք, ասում եք Գորիսից այն կողմ տեղ չեք գնա, ի՞նչն է փոխվել։ Այ մարդ, ծեր քաղաքումը բրելի չի։ Հա։ Ձեր քաղաք խիտ քաղաք է, օթել չկա որ շնչես։ Ահա։ Այդ համաձայն։ Ինֆլացիան էլ չկա որ շնչես։ Ահա։ Բայց մեր գյուղը հանգիստ, այն որ առավոտը վեր են գնում, այն բաղջի բուրմուքից թխումա, ու էտի առողջություն։ Սա ասֆալտի հոտը քեզ դուր չի գալիս, դա։ Չէ, չէ։ Ոչ մեկից մտի չալի։ Պատահան առավոտը բանիմ, որ բանան ես կամ մեքենան եկին իմ քաղաքում, դուրը բանիմ տեսնում անջախ ծխին հոտը գեմ։ Էտ վարելանուտի։ Ահա, համաձայն եմ, սահման։ Ծխի հոտն ակյա, մելիշ թթվածի։ Հա, համաձայն ենք։ Իսկ մեր երիտասարդների մեջ հիմա որ տեսնում եք, ինչը կուզեիք փոխեք, ինչը ձեր դուրը չի գալիս։ Երիտասարդները երկար մտածեցի։ Այն ժամանակ կիսա թվեն հակար, բայց դեմ դուկլոր են շորտյա, մետ արտենից դուր չկա։ Հեղնարի համար է, չէ՞, մենք մեկ խոսում ենք։ Չէ, ոչ թե հեղնարի, ընդհանրապես։ Բայց այնքան լավ միտք ասեցիր, երբ որ մենք չենք նկարում, դեռ ասցիր, որ հիմա դուք եք մեզ հարմարվում։ Հա, իրենք մեզ հետ հարմարվալ չեն, որ չի կարելի, բայց մեզ իրենց հարմարից ցրել են։ Լավ է, թե վատ։ Դե հիմիկվա երիտասարդներ ուզում են ազատ ապրեն, ճիշտ են անում։ Այն ժամանակին անխոս եմ մնացալ, կիսրարիս, կիսուրիս, մեզ տքուր անա, անխոսալ, այդ ինչ անխոսություն է, խի են անխոս մնացալ։ Աբսոլուտ բան է, չէ՞, վատա, չէ՞, դատվորդ են։ Շատ, այդ վածովորությունները իլալա, բայց դե այդ արդեն անցել է։ Շատ լավ, ասում է տաճան, ու շատ լավա, որ ոնց որ դու այդ հիմա ասում ես, խոսում ես դրա մասին, որովհետև դու այդ քաղաքարներով մեծանաս, դու էլ ինքդ դեմ գնաս էլի այդ քաղաքարը շատ։ Ես ինքս փոփոխությունը զգում եմ, օրինակ եթե տատիկը մի 4 տարի առաջ ինչ որ մի հագուստի վրա կարողով շատ զարմանար, ինչ որ ստրեսի մեջ լիներ, հիմա շատ նորմալ է նայում, իհարկե լինում են դեպքեր, երբ նորմալ չի դառնում։ Չեմ իդարիա է բերում, ասում եմ ես կեմա տատա, այ ժանկինի, ասմախի, ասում դե մի քեւը չկա։ Ես որ տատին գալիս են, ինչ որ նախապատրաստական աշխատանքներ կա, որ հատուկ տատին ասում է, այ էս պետք է լինի։ Տատիկս շատ չէ, տատիկն է շատ բան, ինձ ինչ որ չենք լարվում, որովհետև թվում է թե տատիկը մեր տան անդամն է։ Խաչուլն է շատ ուրախանում, ու շատ ուրախ եմ, որ Հովոն էլ շատ հանգիստ է, որովհետև կարա ինչա։ Հա, իհարկե, հա, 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 դե լավ տատի ես տատի ջան։ Իսկ ամենաշատը ինչն է սպասում, որ տատիկը կբերի իր այդ ուտելիքներ։ Բայց տատիկը նենց մի հատ բան է բերում, թվում է թե մենք միամիտ հաշենք։ Գերծով անում է։ Ես միշտ դա նկարում եմ։ Որաստան իրեի բերում։ Տատիկ արաս, որ խնդրեմ յուս անգամ գաս մեր տան կողքով անցնես։ Հա։ Մի քիչ էլ։ Մի քիչ մեզ տաս։ Հա։ Որաստան իրեի բերում, մեղրեի բերում, ամուսինս պահում էր, մեղու էր պահում։ Հա։ Պապ շինգյալով հացեր։ Հա, այ այ ամենաշատը, դա իհարկե այդ սեզոնին, տատիկը միշտ այդ բերումականաչիները, ինքը տենց այդ արարողությունը բոլոր թորնիկներին կանչում ու պատրաստում ու այդ ամենաշատը դրան ենք սպասում։ Երկու անգամ ստեղ թխալեմ թորերս բոլորն էլ գերել։ Իսկ քո ամենասիրած հիշողությունը տատիկի հետ կապված, մանկությունից կարա լինի, երբ մանկությունից լինի։ Ես երևի հասել եմ այն գիտակցական մակարդակին, որ ամեն օրը ես թվում է, որ միշտ դա այն ամենալավ հիշողությունն է, որտեղ ամենայն հասարակ բանը, որ իրար հետ սուրճ ենք խմում, այդ շատ ջերմ հիշողությունը, բայց իհարկե կառանձնացնեմ մանկությունը, որ մենք բոլոր թորնիկներով կարողանում էինք գնել տատիկի տուն, հիմա շատ ուզենք էլ չեն կարող, բոլորս ամուսնացել ենք, բալիկներն ենք, չի լինի այդպես, երևի այդ ժամանակն է, որ չեն կարա հետ բերենք, չեն կարելի բոլորով հավաքվենք, ցավոք շատ գնահատում եք։ Կյանքյանի որ հետ տալույն էր, բոլորի հետ կտային։ Իսկ տատի ջան, այս դեպքում դու ինչն ես հիշում հեղնարի հետ կապված, էլի որ սենց հետաքրքիր պատմություններ, մանկության դրվագներ։ Ինքը ես շատ եմ սիրել իրեն, ուշացում ու բա բիրել
ծնվալ ինքը։ Դրա համար էլ միշտ որ տանս է Մոսկվայի տրասվորտյա մեր քեֆեինք սարքում նվագը տնում պարում էինք, իրան գրկում էի պարում։ Հիմա կուզեմ ինդի փոքրինի մեկ էլ խտեմ պարում։ Հա, էդ է միշը։ Տատի ջան, որ հետս գաս ջիմ, մի քիչ պարապենք, եթե կանես, հովոն հաստատ կասնի վրա։ Մենք մի հատ անձնական հարց ունենք, մեզ հետաքրքիր է, այ տատիկը քեզ այդքան օգնում է բլոգի հարցում, տենց լավ լսանա հավաքում, իսկ տատիկին դու գովասներից գումար տալիս ես։ Տատ անկեղծ կասես, տատիկը գումարինան, գումարովան այ։ Յա, բայց այստեղ ինքը ինձ ծնողի ամենա մեծ երջանկությունն է, որ իրեն երախան իս ազատ երկրում բավարարված ապրի։ Հիմա որ ինքը բավարարված ապրում է, ինձ համար ամեն ինչ է, բայց ասում է տատի փողը չեմ վերցնում, գնում են տանը բացում են, տեսնում թաքուն տիրել ասում եսնիչ։ Այ հեղնար շատ սիրուն ապրես։ Եթե հատկապես երբ որ ասում են, որ տատիկի համար են այդ համագործակցին, որտեվ իրա դերը մեծ է, այդ անպայման։ Հուսամ, բայց տատիկի դեպքում գն առաջարկը այլ է, խնդրում հաշվի կառնես։ Չէ, շնորհակալություն այդ գաղափարի համար, որտեվ տատի դու արդեն աստղ ես, լրացիչ, դու ես ինֆլուենսեր։ Տատիկի վիդեոները միլիոնավոր դիտումներ են հա։ Մեսնից բոլորից հայտնի է Ռադա։ Հաստատ, ու հենց էտ է ուզում ասելի, տատի ջան, դու գիտես ինչ հայտնի ես, մի թող։ Ուղղնասա եղնար։ Պայմաններ դիր էլի։ Հա, այո։ Ապրի, ապրի, թորերս ապրեմ, բոլորն էլ հարգում են, սիրում են, ինքն էլ ավելի շատ։ Դու ամենամեծ լսան ունեցող ֆուդ բլոգերն ես Հայաստանում։ Այո, այո, մենք հետազոտություն ենք արել, ուղղակի գիտենք։ Որն է քո ֆուդ բլոգի պատմության տենց ամենամեծ ձեռքբերումը։ Միշտ որ այդ հարցը տալիս են, որովհետև զգում են, որ անթադ բարձրանում է, բայց ես երևի 2 տարի ցս դոփում էր նույն տեղում, իմեջը շատ դանդաղ էր աճում, որովհետև ես աշխատում էի full time աշխատանքի մեջ էի, ես ցենց բավարար քանակությամբ ժամանակ չէի տրամադրում իմ բլոգին։ Հետո երբ որ եկավ մեր բոլորի սիրելի կորոնան, ես սկսեցի ավելի շատ ուտելիքներ, վիդեոներ տեղադրել ու ցենց զգում էի ավելի շատ էր աճում, բայց մի անգամ ջրի խորանարդիկները կհիշեց երևի։ Իհարկե, իհարկե։ Այդ վիդեոն հավաքեց 1 միլիոն դիտում։ Այո։ Ու 1-2 ամսում իմեջը ուղղակի ցենց զարթնեց։ Այո, այո, ու հետո ես որ մեջը մրգեր էի դնում, հա, հա, ու ես միշտ նենց սիրով եմ այդ վիդեոն հիշում, որովհետև շատ մեծ դեր ուներ այդ վիդեոյի, շատ էր այդ վիդեոյի դերը, բայց նաև տատիկի դերը, որովհետև երբ որ տատիկը սկսեց Երևան լեջում, արդեն մեր Սփյուռքի հայրենակիցներն էին միանում, շատ միջի տարիքից, Ամերիկայից, բոլորս ես զանգում եմ, ես թողնել ասում, տատի հայտնի ես, գիտես, օրինակ ինձ միշտ պապաս նայում է, թե իր վիդեոները ինչքան շատ մարդ է նայում, տատիս էլ, հիմա տատիս տենց բանում է, կարում եմ սենց անում, ասում հայտնի դարա, մի անգամից էլի շատ մարդ է նայում։ Արդեն սովորել է, այն սկզբում զանգում առանձին բոլոր մեկնաբանությունները կարդում է, հիմա իրոք զգում եմ, որ տատիկը հա, շատ սիրում են տատիկին։ Ու վերջերս որ գնացել էի մեր տուն, մեկ էլ տենց նկարեցի տատին, անցավ մի քանի րոպե, տենամ մազերը ինչ-որ թաց է, մաման եկավ ասեց, գիտես չէ, գնացել է սանդրել է մազերը, հեսա նորից ես նկարելու, ու մի անգամ ես նկարեցի, ասում տու նայեմ, նայեց, ասեց, ձենս լավ չի, տատի, արդեն նոր լևել է գալիս, էլի, իսկ նոմա ռայա տատի, որ դու մտածես, ասես հեղնար, նայ, ես բաղադրատոմսը ուզում եմ նկարենք։ Հա, հենց դու առաջարկես, որ նկարենք։ Այդ որ ասում է տատիկը, մտածում է, ինչ բաղադրատոմս դեռ չենք դրել, դե արդեն 3-2 տարի կլին տատիկը էջում կա, մտածում է, կամ օրինակ ունենում ենք ուտելիք, ինքը լրիվ արդեն ավելի նոր ձևով այդ դնում ենք։ Ահա տատիկը լավ content creator, տատիկը content creator, influencer ես, գիտես։ Հեղնար, իսկ դժվար է համատեղել բլոգը, մամայությունը, քո անձնական կյանքը։ Ինքը շատ դժվար, ժամանակ իրի չի հերիքում։ Ես նենց կուզեի ասել, հա շատ հեշտ է, բայց իրականում շատ դժվար է, երբ որ դու ունես նորածին բալիկ, արդեն նորածին չէ, մի քիչ արդեն մեծ է, ես 2 տղա ունեմ, ովքեր դեռ չգիտեն։ Շատ դժվար է, երբ որ իրենք ուշադրության կարիք ունեն, դու նաև տանը պետք է լինես ամբողջությամբ, Էջը Եվան ու Հայկը կհամաձայնեն, որ այդ ինչ-որ ժամով աշխատանք չի, դու անդադար, դու պետք է երևի գիշերը ինչ-որ բան մոնտաժես, բայց ուզում է տղատ, ուզում է որ իր այդ խաղաս, օրինակ խաչուլը անդադար ուզում է իր այդ խաղամ, մի քիչ դժվար է, բայց մտել ենք այս գործի մեջ, արդեն դե տարբերակ չունենք, պետք է շարունակենք։ Տարբերակ եւ պայմանագրեր ցույց չեն տա հաստատ։ Չեն կարեմ։ Դե որ իմանայի իսկանչելու էքստաց է զետի թիողը բերի։ Ոայ տատի ջան, թե թիողի չէ, բայց մենք
Ունենք ձեր համար պատրաստած նվեր, քանի որ ամանորդն է, տոներն են մոտենում. Մենն էլ աղի, տատի. Մենն էլ աղի և մենք Armenia Wine-ի, Armenia Vodka-ն նվիրում ենք ձեզ. Vodka-ն, այո, սիրով ձեզ, մերսի շատ մեր հրավերն ընդունելու համար, այնքան դրական էներգիա տվեցիք դուք երկուսով մեզ. Ես էլ եմ շատ շնորհակալ, անկեղծ կասեմ, այս օրերին շատ հաճախ են ինչ-որ հրավիրում, բայց ժամանակը չի երեկում, բայց քանի որ մենք շատ վաղուց պայմանավորվել ենք, մենք բացի այս գործընկերներից նաև ընկերներ ենք։ Այո, այո։ Այդպես շատ շատ ուրախացա, որ հրավիրեցիք, շնորհակալ եմ։ Մերսի շատ, մերսի շատ, շատ։ Ու այս ընթացքում, եթե դուք նայեցիք, համոզված եմ այնքան շատ եք ժպտացել, ջերմություն զգացել, մենք էլ ուզում ենք զգանք ձեր ջերմությունը, բայց ինչի տեսքով։ Բաժանորդագրվելու և կոմենտներ թողնելու։ Այո, ջերմ կոմենտներ եք թողնում, բաժանորդագրվում եք, իսկ մենք կհանդիպենք շուտով։